Մենք միշտ քննարկում ենք աստղերի հոնորարները, սակայն այդ մասին ստույգ տեղեկություններ դեռ երբեք չեն ներկայացվել։ Քանի 100,000 դրամի դիմաց աստղերը կերքեն ձեզ համար։ Տոնական համերգները ավելի թանկ արժեք ունեն, քան օրինակ հասարակ օրերի համերգները։ Ովքեր են ամենապահանջված կոմերցիոն ու եկամտաբեր հայ արտիստները։ Մտածել եմ, որ ես այնպիսի թիվ կասեմ, որ չեն կարողանա տակից դուրս գալ։ Այսօր մենք կզբաղվենք մեր սիրելի գործով, ուրիշների փողերը հաշվելով։ Փոփ հանրագիտարանի այս հատորը վերնագրված է աստղաբաշխական գրոշներ։